Բարև ձեզ, ես Արմեն Ղազարյանն եմ Կապանից. Բարև ձեզ, ես Դավիթ Հակոբյանն եմ Կապանից. Ես Ալինան եմ Սաթևից. Բարև ձեզ, ես Ավետ Պողոսյանն եմ Կապան քաղաքից. Ես Մարգարիտ Ամանուկյանն եմ Կապանից. Մենք սյունեցիներ ենք, Դավիթ Բեկյան խաղեր հասարակական կազմակերպության անդամներ։ Մենք ցանկանում ենք, որ մեր հայրենիքը լինի ուժեղ։ Մենք ցանկանում ենք, որ մեր աճող սերունդը լինի խելացի, բարի, բայց նաև հայրենատեր, ֆիզիկապես ամուր, պատրաստ ցանկացած դժվարությունների։ Մենք ցանկանում ենք դրան հասնել Դավիթ Բեկյան խաղերի միջոցով։ Դավիթ Բեկյան խաղերը Հայաստանի հայրենասիրական կազմակերպությունների և նախաձեռնությունների հետ միասնական մրցույթ է և պետք է տեղի ունենա ամեն տարի, այս տարի առաջին անգամ Կապանում, այս գեղատեսիլ հրաշք վայրում, որ կոչվում է Գանձասար։ Մեր նախաձեռնությանը աջակցում է Կապանի համայնքապետարանը, որը մեզ է տրամադրել համայնքին ենթակա սպորտային կառույցները խաղերը կազմակերպելու համար անհրաժեշտ տարածք, ինչպես նաև Կապահովի մշակութային ծրագիրը։ Մենք ունենք գործընկեր, ամրոց ազգային արժեքների զարգացման հիմնադրամը, որը տրամադրում է 7-օրյա խաղերի կազմակերպմանն անհրաժեշտ բյուջեի մեծ մասը։ Դավիթ Բեկյան խաղերին ներգրավված են ռազմամարզական ուղղվածություն ունեցող թիմեր, ինչպես նաև այնպիսի կրթական կենտրոններ, որոնք կարևորում են իրենց սաների մարտական պատրաստվածությունը՝ ՈՄԱ Կապան, ԶԱՐԿ, Մխիթար Սևաստացի կրթահամալիր, ՊՈԳԱ և այլն։ Հոգևոր պատմական վիկտորինաներ, ազգային երգուպար, շախմատ, արգելագոտիների հաղթահարում, կրակային պատրաստություն, սթրայքբոլ, բասկամարտ, պարանի ձգում, կոորդինատներով տեղորոշում, ահա այն մրցույթներն ու բովանդակալի զբաղվածությունը, որ սպասվում է Դավիթ Բեկյան խաղերի ընթացքում։ Եկեք միասին կերտենք խելացի, ուժեղ և հայրենատեր սերունդ։